Հայաստանի Հանրապետության կառավարությունն այս թալանել։ Կառավարությունը պարտավոր է այդ թալանը վերադարձնել ինձ։ Իմ ունեցածը վերադարձնել ինձ։ Այն ժամանակ Պողոս Սիրանում է, այսօր Պետրոս է։ Դա իմ խնդիրը չի։ Սա իմ բազմաճյուղ Խնտեսյան մնացորդն է։ Ներլաբություն մի հատ։ Լոռու մարզի շնող համայնքի բնակիչ Լևոն Ալիխանյանի 10 հեկտար վարելահողից մնացել է այսքանը։ Տասնչորս տարի առաջ 2007 թվականին 7.5 պետության կողմից հանրային գերակշահ ճանաչվեց և օտարվեց հանքարդյունաբերության կազմակերպումն իրականացնելու նպատակով։ Հեղուտի հանքի շահագործումը դա քրեական հանցագործություն էր կազմակերպված պետության և տեղի բնակչության հանդեպ, այսինքն ապօրինի հարստացման մի հատ յուրահատուկ դեպք։ Լևոն Ալիխանյանը մեկն է այն անձանցից, որոնց օգտին մարդու իրավունքների եվրոպական դատարանը Թեղուտի գործով վճիռ է կայացրել։ Արձանագրեց, որ ներպետական ատյաններում դատարանները հաշվի չեն առել կարևոր երկու հանգամանք։ Առաջինը, որ այդ հողատարածները բնակիչների եկամտի աղբյուրներն էին և փոխհատուցվող գումարներով հնարավոր էր արդյոք այլ գույք ձեռք բերելու, թե ոչ այդ հանգամանքները։ Միեդի որոշումները և Թեղուտի հանքավայրի շահագործման հետ կապված գյուղացիների սեփականության վերաբերյալ և թե նաև հիշեցնեմ Հյուսային պողոտայի բնակիչների գործերի վերաբերյալ, դրանք պետության զավթման դրսևորումներից մեկն են։ Շնողցի Վարդան Վարդանյանը 2 հեկտար խնձորի այգու դիմաց ստացել է 1.200.000 դրամ, 1 քառակուսի մետրի դիմաց 60 դրամ հաշվարկով։ Հողերը վերցրին, նա տված եկամուտը չկա այլևս։ Գյուղացին, որ դրանից հետո այլևս այգեգործությամբ զբաղվելու հնարավորություն չի ունեցել, համոզված է, որ այգիների գնահատումը կեղծիքներով է իրականացվել։ Այդ հողը գնահատվել է 35, 40 դրամ, 50 դրամ, դե հիմա կարող ենք արդյոք 1 քառակուսի մետրը Հայաստանի Հանրապետության տարածքում որևէ տեղ 50 դրամով օրինակ հող կամ թեկուս 100 դրամով հող առնել։ Իրենց սեփականությունից զրկված շնողցիները համեմատում ու նշում են, որ ժամանակին որևէ անկախ կազմակերպություն չեն գտել, որն իրենց ունեցվածքի իրական գնահատականը կտար ընդդեմ հանքարդյունաբերող խոշոր ընկերության։ Հայաստանում տասնյակ գնահատող կազմակերպություններ կա, որոնք բուրգի պես ղեկավարում են մի տեղից, այսինքն այն կազմակերպության կողմից, որ եկել մեր ունեցվածքը խլելուն մասնակցել է։ Oliver Group ՍՊ-ն լիցենզավորված ընկերության կողմից Թեղուտի պահանջով իրականացրել է հողամասերի գնահատում։ 100 միլիոն դրամ է փոխանցվել այդ կոմբինատի կողմից այդ կազմակերպությանը, որ 81 հեկտար տարածք գնահատեն։ Ավելի շուտ մի հեկտարին վճարել են մեզ 300-400,000 դրամ կամ 500,000 դրամ գումար, այդ հաշվարկողին տվել են դրա համար, որ այդքան քիչ էլի, 1,200,000-1,250,000 դրամ։ Այսինքն գնահատող ավելի շատ գումար աշխատել այդ մեր հեկտարի համար, քանց մենք ենք ստացել։ Հատուցել այդպես է տեղ ունեցել, փոխանցել են գումարները նոտարի դեպոզիտ, բերել են գործը դատարան, դատարանը վճիռը կայացրել է սեփականազրկման վերաբերյալ, սեփականության իրավունքով այդ հողը անցել է Թեղուտ ընկերությանը, այդ գումարները մնացել են նոտարի դեպոզիտում, մարդիկ կամ վերցրել են կամ չեն վերցրել, մարդիկ կան 2008 թվականից չեն վերցրել այդ գումարները, հենց այդպես էլ մնում։ Դե մի 700,000 դրամ է, ինչ է հեկտար ու կես հողի բարժը, քյադա, ոչ չեմ ստացել։ Այսօր ասենք կոմբինատ ես լեռնամետալուրգիական վարձավճարով տարածքները ունի, որ ասենք տարեկան մի քառակուսի մետրին 3,000 դրամ վարձավճար է տալիս, կամ մի քիչ ավել վարձավճար, այն դեպքում, որ մեզ տալիս են մի քանի դրամ, ես կատակով ասում եմ կես պաղպաղակի գիներ վճարում էր մեզ։ Եվրոպական դատարանը ելք քննության է առել հատուցված գումարների չափը, չէ 35-ից մինչև 60 դրամ էր 1 քառակուսի մետրը, և մեր կողմից ներկայացված փաստերը համադրելով, ինչպես նաև կառավարության կողմից ներկայացված դիրքորոշումներով
գտել էր, որ այդ գումարները, որոնք հատուցվել են, հնարավոր չի եղել ըստ ներկայացված փաստերի այլ վայրում գույք ձեռք բերել, նմանատիպ գույք ձեռք բերել։ Եվ հաշվի առնելով, որ տվյալ անձիկ գյուղատնտեսությամբ են զբաղվելու, մեկ այգի, մյուսը վարելահող, մյուսը խոթարք, նրանք զրկվել են այդ եկամտից, հետևաբար նաև մեկ այդ եկամտի աղբյուրը այլևս չեն ունեցել, հետևապես նաև վնաս են կրել նաև այդ մասով, որ մեր դատարանները հաշվի չեն առել։ Նույնական հանգամանքներով Կարեն Թումանյանը պաշտպանում է 65 ընտանիքի շահեր։ Մենք ունենք նաև գործեր խմբային հայցով, խմբային հայցերով ներկայացրել ենք նախկինում հատուցված վճարված գումարների մասով վերանայման համար։ Ինչի համար վերանայման, որովհետև վերջո եվրոպական դատարանը երբ կայացրել է 8 գործով վճիրներ, այդ խախտումները նշել է որպես համակարգային խախտում և ոչ թե կոնկրետ գործով։ Եվ այդ համակարգային խախտումները վերաբերվել են ընդհանուր երևույթին, սեփականազրկմանը, որը տեղի ունեցել Շնող և Թեղուտ համայնքներում։ Ինչ ազդեցություն ունեցան եվրոպական դատարանի որոշումները գերշահույթ ստացած ընկերության վրա։ Մի հետ որոշումները ոչ մի ազդեցություն չունեցան ընկերություններին վրա, քանի որ այդ հատուցումները ամբողջությամբ կազմակերպեց և տրամադրեց Հայաստանի Հանրապետության կառավարությունը Հայաստանի Հանրապետության բյուջեից, պետական բյուջեից, և որևէ գործողություն չարեց, որ այդ գումարները, որը հատուցել է, այդ ընկերությունից հետ գանձում կազմակերպի, որտեղ ի վերջո այդ ընկերությունն էր ստացել սեփականությունը և ներկայումս նրանց սեփականությունն է։ Երբ որ մենք անընդհատ պահանջում էինք հեղափոխությունից հետո, որպեսզի իշխանությունը քաղաքական գնահատական տա և նաև իրավական գնահատական տա պետության զավթման ժամանակաշրջանին, նկատի ունեինք ոչ միայն, որ ասենք դատական իշխանությունն է զավթված եղել և արդարադատություն չի իրականացվել փաստորեն, եղել է ոչ միայն այն, որ համակարգային կոռուպցիոն կառավարում է եղել, անպատժելի կառավարում է եղել, այլ նաև այդ պետության զավթման իմ նշած գործոնների հետևանքով տուժել են քաղաքացիները և քաղաքացիների իրավունքների կոպիտ խախտումներից մի ամբողջ փունջ վերաբերում է նրանց սեփականության իրավունքին։ Ուտ գործով է նույն եզրահանգում անելը, եվրոպական դատարանը շատ ուղիղ ասում է, որ փոխեք ձեր օրենսդրությունը։ Բոլոր միջոցները փորձել եմ օգտագործել, նաև անձնական հանդիպումներով նախագծերը կազմել են, որպեսզի օրենքների մեջ կարգավորումները փոխվեն այնպես, որ համապատասխանեն եվրոպական դատարանի կողմից կայացված ակտերին։ Որևէ բան չի արվել։ Գնահատման գործընթացի օրինականության վերաբերյալ ես ներկայացրել եմ եվրոպական դատարանից հետո 18 թվականին հաղորդում, որպեսզի քննության առարկա դառնա արդյոք եզրակացությունները, որոնք դատարանին տվել են, դրանք համապատասխանում են թե ոչ օրենսդրությանը և արդյոք կար հանցակազմ առաջներում, ովքեր կազմեն, դին մերժել են, որ առաջ չկա, հանցակազմ չկա։ Ըստ էության մենք տեսանք, որ այդ անպատժելի կառավարման երևույթը, որի հետևանքները այդ կոնկրետ նաև ունեզրկումներն էին, նրանք ոչ միայն քաղաքական գնահատական չստացան հանձինս պետության զավթմանը քաղաքական գնահատական տալու ձևով, այլ նաև իրավական գնահատական չստացան, որովհետև հիմա այդ եվրոպական դատանի կողմից այդ ունեզրկման հիմքով, հա, վճիրները, երբ որ պետությունը խախտել է մարդկանց սեփականության իրավունքը, դեռևս վերականգնելու հնարավորությունները չկան։ Քանի որ սա քրեական դատավարություն չի, քաղաքացիական, դատավոր ընդամենը լսում է կողմերին։ Մենք պետք է ապացույց ներկայացնենք մի բանի վերաբերել, որը արդեն չկա, ավերել են։ Այս պահին դուս է գալիս վկայություններով պետք է ապացուցենք, որ մենք ունեցել ենք ավելի շատ արժեքավոր ապրանք, քանց այսօր գնահատվելու է։ Դեռևս որևէ քայլ չի կատարվել օրենսդրական փոփոխություն կատարելու վերաբերյալ, որպեսզի եվրոպական դատարանի կողմից արձանագրված չափանիշները համապատասխանեցվեն ներպետական օրենսդրությանը։ Այսինքն ազգային դատարանները, պետական ինստիտուտները չեն ապահովում, չեն երաշխավորում
Եվրոպական դատարանի վճիռների իրականացումը։ Մեզոպետյան իրար հետ են տալանել։ Այսինքն ես էլ բանուգործ չունեմ, գյուղում ապրում արդ պետության շահն եմ անդատ հիշեցնում, որ պետությանը թալանել են, պետության ուղեցվածքը խլել են, ապրույնի հարը ստացել են։ Այն դեպքում պետությունը պետք է դրանով զբաղվեր, այդ ընթացքում էլ ձեր հետ իմ կորցրած, ընկերների կորցրած եկամուտները վերադարձներ։ Մեդի որոշումները ոչ միայն անհատական իրավունքի հետ կապված խնդիրները պետք է լուծի, չէ՞, այսինքն որ անձի խախտված իրավունքը վերականգնվի, փոխհատուցման ծավալը ապահովի, այլ նաև ինքը ենթադրում է համակարգային փոփոխություններ, ինստիտուցիոնալ փոփոխություններ, եւ այս առումով իհարկե պետությունը պատշաճ ջանքեր չի գործադրել։ Նախընտրական հանդիպումների ժամանակ պատգամավոր տեխնատոն անձամբ ես եմ ասել. Ձեզանից ոչ մի բան պետք չի։ Դուք օրենսդիրմավիում աշխատողներ եք դառնալու, պատգամավորներ եք դառնալու, եկեք, օրենսդրական առաջարկներ ունենք, եկեք քննարկենք, եկեք նայենք։ Խոստացել եմ 3 ամիսը մեկ գան։ Այդ 3 ամիսը տենց էլ չլրացա մինչև հիմա։ Եթե ուզենային գործի քննությունը քննեին, գործը քննեին այնպես, որ բացահայտեր, թե ինչպես է սեփականազրկումը տեղի ունեցել, կառավարության որոշումը ինչպես է ընդունվել, ով է շահագրված եղել, ինչ եկամուտներ պետք է ստանան, արդյոք այդ եկամուտները համաում չեն այդ ծախսված գումարներին, պետության կողմից պատուցված այդ անձանցից սեփականությունը վերցված եւ այլն։ Մնացած մասով, եթե դրանք պատշաճ քննության ենթարկվեին, ապա դրա արդյունքում հնարավոր էր բացահայտվել շատ հանգամանքներ, որ սա ոչ թե պետության շահն է եղել, այլ մի քանի հոգու շահ։ Երեք տարիների ընթացքում չիրականացեց այդ բոլոր կարևոր պահանջները։ Հիմա վերընտրվելուց հետո ուղղակի պարտավոր է կատարել, որպեսզի հանրության մոտ և քաղաքացիների մոտ, որոնք տուժել են անպատժելիությունից, վերականգնվի վստահությունը, որ անպատժելիությունը չի մնալու անպատիժ հերթական անգամ։ Մարդկանցից շատերը կենթանի են և նրանց այդ փաստաթղթերի համադրման հարցեր տալու դեպքում ամբողջությամբ կբացահայտվի։ Դատական վճիռները բոլոր դեպքերում քաղաքականության հետևանք են, ոչ թե արդարադատության։ Հայրենազրկվեցինք մենք։ Մենք հայրենազրկվեցինք։ Ես իմ թոռներին, ոնց որ ինքը մարդ երկու հատ թոռ ունի, բայց դեռ չի տեսել։ Ուզած ինչա, իրական գումարը ստանա, հրապուրի տղեն ընտանիքով հետ կա Հայաստան։ Այդ իրա թոռները դառնան Հայաստանի քաղաքացիներ։ Մի ես երկու հատ թոռ ունեմ, չեմ տեսել իրանց տղայիս կողմից։ Բայց թե որ քիչ նորմալ վճարեն, կարամ հետ բերեմ էլ նրան, գոնե կամ էլ մոտ էլ։ Միեդի վճռից հետո արդարադատության նախարարությանն առաջարկներ նախագծեր են ուղարկել օրենսդրական կարգավորումների վերաբերյալ, որպեսզի այսուհետ հաշվի առնեն փոխհատուցման չափին համարժեք գույք ձեռք բերելու համար և ուշադրություն դարձնեն եկամտի միակ աղբյուրին։ Մի մասով պետական մարմինները գտան, որ համապատասխանում է իրենց պատկերացումներին, որ պետք է փոփոխվի, մի մասը գտան, որ չպետք է փոփոխվի ու այդպես էլ մնաց։ Եվ սա ուղղակի արդեն պատասխանատվությունը մինչ հեղափոխական անպատժելիությունից տուժածների իրավունքների վերականգնման առումով ընկնում է արդեն ներկա իշխանությունների վրա, որոնք կամ պետք է դիրքավորվեն որպես անպատժելիությանը քաղաքական և իրավական գնահատական տվողներ, կամ պետք է դիրքավորվեն որպես այդ անպատժելիությունը անտարբերություն թողողներ, կամ անպատժելիությունը հովանավորողներ ըստ էության։ Դատական գործընթացների ավարտից 9 տարի անց շնողցիները պնդում են, պայքարելու են մինչև վերջ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սեփականության պաշտպանության խախտված իրավունքը վերականգնվելու է։ Միշտ պետք է ժողովուրդ թելադրի իրավունքը և միշտ պետք է նա այդ փոփոխությունների պարտադրողը լինի ժողովուրդը, քանի որ վերևից ոչ մի անգամ իրավունք չեն նվիրում, միշտ նվաճում են իրավունքը։